Ողջույն, սիրելիներես։ Այսօր խոսենք լուսնային 24-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 16-ին ուշգիշեր և կլինի դեկտեմբերի 17-ին ամբողջ օրվա ընթացքում։ Այսօր շատ հզոր օր է։ Այս լուսնային օրերին արթնանում են բնության ուժերը, որոնք նպաստում են ստեղծագործությանը։ Այսօրը լավ է նոր մեծ գործերի հիմք դնել։ Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Ավելի լավ է պասիվ մարդիկ այսօրը նվիրեն հանգստին և շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու մասին։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Հակառակ դեպքում դուք ստիպված կլինեք լավագույն դեպքում հեռացնել նրանց պահարաններից և միջնահարկներից, իսկ վատագույն դեպքում հանգցնել հրդեհը կամ շտապել շտապօգնության սենյակ։ Լավ օր է, օրինակ, նոր տան հիմքը դնելու համար։ Հենց այս օրը կարող է երկրորդ ալիք բացվել այն գործի ավարտի համար, որը դուք արդեն հուսահատվել էիք և ավարտել։ Այս օրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտել, ամեն ինչ։ Այսօրվա խորհրդանիշն է արջը, անունը Շիվա։ Հենց այս լուսային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը և դեռ շարունակվում է։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրվա ուժեղ էներգիան նպաստում է հաջող բեղնավորմանը, նույնիսկ եթե դուք որոշակի խնդիրներ ունեք այդ ոլորտում։ Ովքեր ծնվել են լուսնային 24-րդ օրը։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխաները մեծ էներգիայով ստեղծագործողներ են դառնում, հաճախ նրանց թվում կան գուրմաններ։ Եթե ծնողները արթնացնեն երեխայի մեջ այդ հսկայական ուժը և չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարթնացնեն և խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արթնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորվեք ուրիշներից այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստայինն է, որ դուք հսկայական էներգիա ունեք, և միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ Մարդիկ ընդհակառակը բավականին արագ են հոգնում, լիցքաթափվում և սկսում են ծանրաբեռնվել հասարակության կողմից։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժասպառության և անկեղծորեն չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշաթափվում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենց անպայման պետք է, իրենց սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն յարթայնանալ նրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ձեռքի տակ։ Այսօրը ծնված մարդը հսկայական էներգետիկ ներուժ ունի, բայց երբեմն նա կարող է փակվել իր մեջ և փակվել ուրիշներից։ Նա կարող է ունենալ և լավ, և վատ բնավորության գծեր, և ընդգծված ձևով, հատկապես եթե ծնվել է կշրքի նշանի տակ։ Հաճախ նրանք ստեղծագործ անձնավորություններ են, օժտված հարուստ երևակայությամբ, բայց ագահ և նախանձ։ Նա չի կարող միայնակ ապրել, նրան միշտ անհրաժեշտ է որևէ մեկը, որպեսզի էներգիա հաղորդի։ Այսօր էներգիայի մակարդակը պահպանելու համար կարող եք ուտել սպիտակուցներով հարուստ մթերքներ, կաթնամթերք, միս, ձուկ և հատիկաանդեղեն։ Ցանկալի է խմել խոտաբույսերի, մասնավորապես երիցուկի, ինչպես նաև կանաչ թեյի թուրմերը, բայց ոչ ավելին, քան սովորական դրույքաչափն է։ Մազերի խնամք, այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա, ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին և դուք էներգիայի կարիք կունենաք։ Մազերի ներկում, այսօր այն կարելի է ասել ընտրովի է, նրանք ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այսօր կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրել չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արյունատար անոթներ։ Անոթային անբավարարվածություն կարող է առաջանալ։ Անոթները ամրացնելու համար և ձմռանը ընդհանուր առմամբ արժե մի քանի մազ ներկել բաց գույնը։ Հարաբերություններ։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների ու աղմուկի, հատկապես եթե բավականաչափ ուժեղ չեք։ Բիզնես և աշխատանք։ Աշխատանքի և բիզնեսի համար շատ հաջող օր է, հետևաբար գործեք ակտիվ։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի ստեղծման և դրանց ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսներ, շոուներ, ներկայացումներ, համերգներ և ստեղծագործական երեկոներ։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար, որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնակարանում կահույքի վերադասավորումը կարելի անել հենց այս օրը։ Ռիսկային ձեռնարկումներին ոչ մի դեպքում չպետք է դրվել,
Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։ Լավագույն օրն է համանքային աշխատանքային օր անցկացնելու, հողատարածք փորելու և ծառեր արմատախիլ անելու համար։ Այսպիսով, այսօր դուք կարող եք հիմքեր դնել որոշ լուրջ դանդաղ գործերի համար, նրանք, որոնք երկար կտևեն։ Օրինակ, սկսեք նոր տուն կառուցել։ Անձնական կյանք, լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված։ Որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այնքան լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար և հղիանալու համար։ Էզոտերիզմ. Եթե ձեզ թույլ և խոցելի եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճի, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա և խնդրեք, որ ձեզ ուժ տա և առողջություն։ Երազներն այնքան էլ կարևոր չեն, բայց երբեմն իրականանում են 12 օր հետո։ Այգեգործություն. Բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։